Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, հարգելի ներկաններ։ Ես լինելով որպես Գեղամասար խոշորացված համայնքի ղեկավար, նշեմ, որ Գեղամասար համայնքը ձևավորվել է 2017 թվականին, ինչպես նշեց մեր հարգարժան պարոն Տերտերյանը, այդ ժամանակ ժողովրդի առաջարկով կառավարությունը առաջարկեց այդ մոդելը եւ ընդունվեց կառավարության կողմից, որը շատ ողջունելի էր այդ ժամանակվա կառավարությանը։ Այս 4 տարիների ընթացքում բազմաթիվ խնդիրներ են լուծվել։ Նախ նշեմ, որ Գեղամասար համայնքը իր 18 բնակավայրերով նաև ունեցել է սովորական խմելու ջրի խնդիրը, որը անընդունելի է եղել այս ժամանակահատվածում։ Իսկ մենք այս 4 տարիների ընթացքում կարողացել ենք այդ խնդիրները գրեթե լուծել ջրի առումով համարյա 90%-ը, բոլոր գյուղերը արդեն ունեն։ Եվ մենք արդեն կարողացել ենք այդ խնդիրների լուծման հունը գտնել եւ հերթականությունը առաջնահերթությունները։ Եվ գնալով այդ ուղղությամբ մենք ունեցել ենք շատ մեծ հաջողություններ։ Իսկ այժմ նորից Գեղամասար համայնքը, որ ուզում է խոշորացվի, ուղղակի ես դրա նպատակը չեմ կարողանում հասկանալ, քանի որ եթե մի համայնք արդեն ունեցել է իր հաջողությունները, կարողացել է իր կառավարման տարիներին բարձր արդյունքներ ցույց տալ, ես ուղղակի այս խոշորացման մեջ տեսնում եմ ուղղակի քաղաքական միտումնավոր նպատակ, որը ոչ մեկ չի կարող շղթի, որտեղ բոլորիս պարզ տեսանելի է, եւ դա առաջացել է այն ժամանակ, երբ խորհրդարանական ընտրություններում ես ունեցա իմ քաղաքական հայացքը, սատարեցի Հայաստան դաշինքին։ Չնայած այժմ տեսնելով մեր այս սահմանային իրադարձություններին, ես իմ տեսակետի մեջ ավելի եմ հիմնավորվում, որ ճիշտ եմ արել։ Ինչևէ, որպեսզի եթե չքաղաքականացնենք, այսինքն այս ամեն ինչի նպատակում քաղաքական նպատակները չեն, ուրեմն ասեմ մնացածը, ասեմ այս խոշորացման հետևանքով առաջացող Գեղամասար համայնքի վատ հետևանքները, խնդիրները եւ ինչու՞ չէ նաեւ վտանգները։ Գեղամասար համայնքը փռված է սահմանի փեշով, 18 գյուղը ունի 80 կիլոմետր սահմանային գիծ, որը չի կարելի համատել, օրինակ ընդունենք Էջմիածնում կամ որևէ կենտրոնական հատվածում գտնվող գյուղերի հետ։ Այդ գյուղերը ունի բազմաթիվ խնդիրներ եւ անվտանգության առումով եւ տնտեսական եւ ցանկացած շատ բազմաթիվ խնդիրներ։ Իսկ այդ խնդիրներին տիրապետելու համար նախ պետք է մարդ կարողանա ապրել Կուտ գյուղում, Նորաբակում, Սոտքում կամ մնացած այլ սահմանային գյուղերում, որպեսզի կարողանան տիրապետել այդ պրոբլեմներին, այդ վտանգը զգան։ Իսկ եթե չեն ապրում այդտեղ, գոնե խորը քննարկումներ անցկացնեն այդ բնակավայրի բնակիչների հետ։ Բայց այս դեպքում խոշորացման ձևաչափը, որ դրվել է, նորից Գեղամասար համայնքը պետք է խոշորացվի, շատ ցավալի է, որ ոչ մի կարծիք, ոչ մի հանրային քննարկում չի անցկացրել ոչ համայնքի ղեկավարի, ոչ էլ բնակիչների հետ։ Եվ դա տեղի է տալի, որ նորից նշեմ, դա ունի քաղաքական նպատակներ։ Հիմա նշեմ դրա վատ հետևանքների մասին։ Կներեք, այդ 18 գյուղը, երբ որ խոշորացվեց, այդ ժամանակ հավասարաչափ գյուղեր էր։ Իսկ եթե ընդհանրապես ցանկացած մրցակցության ժամանակ, եթե հավասար ուժեր են լինում, մրցակցությունը ավելի արդյունավետ է լինում։ Իսկ անհավասար չափի դեպքում շատ ժամանակ փոքր կամ թույլ միավորները անտեսվում են։ Մենք խնդիր չենք տեսնում ոչ մի համայնքի, ոչ Վարդենիսի, ոչ մնացած, բոլոր բնակավայրերը մերն են, անկախ ցանկացած քաղաքական հայացքներից, անկախ բնակավայրերից, ով որտեղ է ապրում, մենք ունենք մեկ նպատակ՝ տեսնել ուժեղ Հայաստան եւ մեծ բարձր մակարդակի տնտեսություն։ Այդ հարցը չի քննարկում ոչ մեկի կողմից։ Իսկ մեր սահմանամերձ գյուղերում խոշորացումից հետո ստեղծվելով որոշակի անհարմարություններ, նախ մարդիկ արդենիս ծայրահեղ ապրելու եւ այդ վտանգը իրենց մեջ զգալով արտագաղթա սկսում։ Իսկ արտագաղթի դեպքում ունենում ենք արդեն անվտանգության մեծ խնդիր։
Այդ խնդիրները ես կարևորում եմ նաև պետության համար, ոչ թե հենց մեր Գեղամասար համայնքի համար։ Պետության առաջնահերթ խնդիրներից պետք է լինի եւ առաջարկում եմ, որպեսզի կառավարությունը հաշվի առնի այդ ամենը, ինչ թվում է հանրային լսումներ կանցկացնի, հաշվի առնի ժողովրդի տեսակետը եւ իր մտածումը լիարժեք տիրապետել դեպքում իր մտածումը հաստատ կփոխի այդ համայնքի շուրջ, որովհետեւ սահմանամերձ պարոնական խնդրում եմ եզրափակեք ուրիշներին էլ խոսալու հնարավորություն տվեք։ Ավարտում եմ։ Ես ակնկալում եմ կառավարությունից այդ մտածումը, որպեսզի Գեղամասար համայնքը նորից չխոշորացվի։ Շնորհակալություն։